Աշխատանքային այցով առաջին անգամ Գյումրիում էր Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լաքոտը։ Դեսպանը Գյումրի համայնքի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ նշել է, որ այսուհետ Ֆրանսիան կմեծացնի համագործակցության շրջանակները Գյումրու հետ։ Սամվել Բալասանյանն առաջնային է համարել Գյումրիում ֆրանսիական Վիոլա Ջուր փակ բաժնետիրական ընկերության հետ համագործակցության բարելավումը։ Դեսպանի խոսքով Վիոլա Ջուրը ևս կարևորում է համագործակցությունը Գյումրու համայնքապետարանի հետ։ Ներկայացված ծրագրերից մեկը մարտի 21-ին և նրան հաջորդող օրերին Գյումրիում ֆրանսիական խոհանոցի ու մշակույթի տարածումն է։ Ծրագիրը կյանքի կոչելու համար Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը աշխատանքներ է տանում։ Գյումրին ունի մեծ պոտենցիալ։ Ֆրանսիան մի շարք միջոցառումներ կիրականացնի Գյումրիում՝ հաշվի առնելով այս քաղաքի պոտենցիալը։ Մեր համագործակցությունը կլինի ամենատարբեր ոլորտներում։ Ծրագրեր, որոնք այսօրվա դրությամբ դուք նշեցիք կապված Գյումրի քաղաքի հետ, միայն ուրախ կլինեմ, որպեսզի նույնիսկ համատեղ համայնք, ասենք Եվրոմիություն,